Բարսելոնայում հենց սկզբից էին զգուշացրել։ Իսպանիայի վարչապետ Պեդրո Սանչեսին ուրախ չեն տեսնել իրենց քաղաքում։ Կատալոնիայի անկախության կողմնակիցները նախորդ գիշերվանից սկսեցին արգելափակել քաղաք տանող ճանապարհները։ Քաղաքում տեղաշարժը ևս սահմանափակված էր։ Անկախականները փակել էին Բարսելոնայի գրեթե բոլոր փողոցները։ Հասարակական կարգը հսկում էր 3500 ոստիկան։ Բախումներից խուսափել չհաջողվեց, մինչև վարչապետ Պեդրո Սանչեսի ժամանումը ցարարներն ու իրավապահները մի քանի փողոցներում բախվեցին, զոհեր և վիրավորներ չկան։ Իսպանիայի վարչապետը չնայած զանգվածային բողոքի ցույցերին եկավ Բարսելոնա և հանդիպեց Կատալոնիայի ղեկավարին Պեդրո Սանչեսն ու Քիմ Թորան հայտարարություն ստորագրեցին, խոստով անելով, որ Կատալոնիայի ապագայի վերաբերյալ մոտեցումներում խնդիր կա, որն անհնար է անտեսել։ Երկկողմ հայտարարությունում նշվում է, որ չնայած խորը տարաձայնություններին կողմերը պայմանավորում են երկխոսություն սկսել, որի նպատակը կատալոնացիների մեծամասնության աջակցությունը վայելող քաղաքական լուծում գտնելն է։ Հանդիպումից հետո Կատալոնիայի կառավարությունից հայտնել են, որ անկախության նոր հանրաքվե անցկացնելու հարցը Սանչեսն ու Թորան չեն քննարկել։ Ղեկավարների հանդիպման ժամանակ ևս փողոցներում բախումները շարունակվել են, ցուցարարները նորից փակել են ճանապարհները, սակայն Իսպանիայի վարչապետը կարողացել է հեռանալ, նա արդեն Մադրիդում է։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։